Եվ վերջին հարցադրումս 15-11-2020 թվական զեկուցագիր էր կազմվել Զորամասի հրամանատարներից մեկի կողմից Եղիազարյանի, գնդապետի դեպ, որը վերաբերում էր ձեզ, զեկուցագիրն էլ հասցեագրված էր այն ժամանակ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանին, ինչ-որ բան հիշեցնում է ձեզ, թե ոչ? Ձեր հիշատակած պարոն Եղիազարյանը, դա նույն ինքը Սերժի Արոնը, որի մասին ես շատ խոսել եմ, իմ խոսացածը կարող եք բարձրացնել կարդալ, եւ դալիճում շատերը ճանաչում են, ով է Եղիազարյան Կոյրունը, եւ ինչով է զբաղվել, նաեւ իր բիզնես հետաքրությունները, ինքը դիմել է Տոնոյանին, գործը քնվել է հատուկ քնչական ծառայությունում, բողոքարկել է պարոն Եղիազարյան, այնպես որ պարոն Սարգսյանը ունեցել է կառավարման մի քանի մոդել, բացի կառավարությունից ունեցել է նաեւ մտերիմների կառավարում, դա նաեւ Արայիկ Եղիազարյանը, նույնիսկ Կոյրուն Եղիազարյանը դրա մասնակիցն է եղել, ընդհանրապես լինելով Վազգեն Մանուկյանի անվտանգության աշխատակազմի վարորդ այն ժամանակ։ Լավ, դրա մասին չի։ Ինչ վերաբերում է փաստավակ խմբի ստեղծմանը, փաստավակ խումբը ստեղծվել է միջազգային կառույցների պարտադրմամբ, եւ պարոն Սարգսյանը պարզապես չէր կարող այդ միջազգային պարտադրանքը անտեսել, դա ստեղծվեց։ Գործեց 7 ամիս, երբ որ Համլետ Թաթևոսյանի մահվան հանգամանքները առաջին զեկույցի եղավ, պարոն Դավիթ Հարությունյանի մտահոգության շնորհիվ անմիջապես խնդիր դրվեց պատրվակ գտնել եւ փաստավակ խումբը կասեցնել, հաշվի չառնելով, որ փաստավակ խումբը այդ ամիսներին այնքան նյութեր հավաքել, որ արդեն ես եւ Սեդա Սաֆարյանը միասին հրապարակեցինք եւս 4 զեկույց։ Դուք այդ զեկույցներին շատ լավ ծանոթ եք որպես փաստաբան Ռոբերտ Քոչյանի փաստաբանական թիմի անդամ։ Այնպես որ դրանք շատ հիմնավորված են, չեմ ասում վերջի ամենակարևոր զեկույցը, որը 10 թվականի մայիս ամսին է հրապարակվել, դա 0038 հրամանի եւ բանակի մասնակցությանն է։ Այլ չեմ ասում Տիգրան Աբգարյանի մահվան հանգամանքները, հատուկ միջոցները, բոլոր 5 զեկույցները, իրենք իրենց առջև դրված խնդիրը լուծել են, այ եթե չլուծարեն, իսկ լուծարյան հիմքը, լուծարման հիմքը 18 թվականին հասա լուսումների ժամանակ Եղ Կոսյանը վերևից ասեց, ուզում եմ չեմ ճանաչի պարոն Քոչյանքես, բայց մի հատ փաստաթուղթ ցույց տամ։ Ասի ի՞նչ փաստաթուղթ։ Բերեց Վահե Ստեփանյանի գրած զեկուցագիրը։ Թե ինչպիսի անմարդկային մթնոլորտ է այստեղ ազգային ժողովի մեզ հատկացված տարածքում, ես ո՞նց եմ ճնշում իշխանությանը։ Ես միայնակ Տիգին Սաֆարյանի հետ պատկերացնում եք։ Գևոր Թոմասյանին պարոն Հովակյանը տեսել է, կարայի ճնշի։ Ոչ։ Պարզապես առիթ էր պետք եւ ճնշում չէր կարա լիներ։ Եվ ոչ թե ընդդիմությունը լքեց մարտի դաշտը, իշխանությունը անհետացավ այդ պահից եւ այլևս չվերադարձավ։ Մենք հրապարակեցինք եւս 3 զեկույց, որոնք այսօր էլ շատ ակտուալ են, մարտի 1-ի էջը ամբողջությամբ ուսումնասիրելու եւ ընթացնելու համար։ Ուրիշ ինչ չեք ասում։ Հա, Միքայել Հարությունյան, հա, Միքայել Հարությունյանը, ես ասեցի ցավում եմ, որ Հայաստանում երկու պաշտպանության նախարար Հայաստանի տարածքից դուրս է։ Մեկը կրթական նպատակներով, մյուսը քրեական գործաշրջանակներով։ Եվ Հայաստան եկել են այդ թվերին Միքայել Հարությունյանը եկածների համեմատ, մենք իրեն նշանակել ենք օպերատիվ արշան պետի տեղակալ, ինքը դենս բան չի, եւ ես եմ իրեն հրավիրել, որովհետեւ կադրային քաղաքականությունի բանակի ես եմ զբաղվել։ Եվ ավելին, Միքայել Հարությունյանից բացի եկել են գեներալ Անդրեսյան, Նորատեր Գրիգորյանց, Եվ այդպես շատ շատերը, որոնք ունեցել են գուցե քաղաքացիություն, որոնք կերտել են նաև մեր հաղթանակը, մեր երկրում ձևորված ջոկատների նաև կառավարումը ճիշտ հենքի վրա դնելով եւ նոր կադրեր պատրաստելով, ճանաչելով ռազմական ուսումնարաններ եւ ակադեմիաներ։ Այդպես է։ Թուլտանք պատասխանի, խնդրեմ, արձագանք։ Շնորհակալություն, փաստահավաք խմբի հետ կապված ոչ թե հարցը վերաբերում էր ձեր կողմից կատարված աշխատանքին, այլ կոնցեպտին։ Ասածս հետևյալն է, բա փաստահավաք խումբ մի հատ այդպիսի ինչ պետք է լինի 44-օրյա պատերազմի վերաբերյալ։ Բա դուք այդ ֆորմատով կարողացել եք նախկին իշխանության ժանակ աշխատել, բարձրաձայն եք նման առաջարկություն։ Եթե դուք երկրորդը կներեք կոնկրետ կխնդրեմ պատասխանեք, Միքայել Հարությունյանի պաշտպանության նախարար։ Լսում եմ։ Անոյան կլնի ես վարեմ։ Այնտեղ նախագահող կա էլի։ Ես ժամանակ ավելացրեցի, թույլ տվեք ես կվարեմ, հա։ Խնդրեմ, շարունակեք։ Միքայել Հարությունյանի վերաբերյալ նորից կասեմ, խնդրում եմ համեմատական անցկացրեք Միքայել Հարությունյանը, երբ պաշտպանության նախարար էր միաժամանակ մեկ այլ երկրի քաղաքացիության պնդումը, որ կատարում եք, ու այն ժամանակ, երբ դուք մշտական անձնաժողովի նախագահ էիք, եւ կար պաշտպանության նախարար, որը միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի էր։ Եվ մեկ էլ, պարոն Քոչյան, կարծում եմ հոկտեմբերի 27-ի վերաբերյալ ձեր հիշատակումը, երբ կատարում եք, կարծես թե նաև պատմական փաստերից է հենց այդ օրը
պաշտպանության նախարարության հետ ձեր ինտենսիվ կապը, պաշտոնների հետ կապված հարցերը։ Ասեմ, ձեզ դուք մոռանում եք իմ կենսագրություն ուշադիր լսեք։ Ես եղել եմ վարչապետ Վազգեն Սարգսյանի խորհրդականը պաշտպանության, ներքին գործերի, ազգային անվտանգության եւ կադրային քաղաքականության հարցերով։ Բա որտեղ դիլներ նման խորհրդականը, պետքա լիներ, նախ եկել եմ դալի, չէ՞ եմ գնացել։ Նու դալի չէ, այստեղ չէ։ Շենք գնացել եմ կառավարությունից, երբ որ կրակահերթը կար։ Գնացել եմ տունիմ զրահաբաժինը եւ օրինական զենքս վերցրել եմ, եկել եմ այստեղ։ Հետո երբ որ արդեն պարզ էր իրողությունը, ես գնացել եմ պաշտպանության նախարարություն, բնականաբար։ Եվ պաշտպանության այն ժամանակվա նախարարի որոշումները շատ ճիշտ եւ կարեւոր որոշումներ էին, որովհետեւ ոչ ոք չգիտեր այս ահաբեկիչներն էին, թե էլի խմբեր կային, որոնք պարզ չէ ինչ պետքա լիներ։ Եվ այդ որոշումների հետագա, քանի որ հոկտեմբերի 27-ով նախաքննական մարմին աշխատում է, եկեք թողենք տեսնենք աշխատանքի արդյունքում ինչա արձանագրվելու վերջում։ Ինչ վերաբերում է կոնցեպտին, փաստաբան խմբի կոնցեպտը կոնցեպտ է։ Ժամանակ, բայց արժի նաև քննարկել այդ կոնցեպտի շրջանը։ Պարոն Քոչարյան, կարծում եմ Միքայել Հարությունյանի, գեներալ գնդապետ Միքայել Հարությունյանի անունը այդքան հիշատակեցիք, հիշատակեցիք նաև քաղաքացիության վերաբերյալ հանգամանք, կարծում եմ նորմալ կլինի, որ հիշատակելուց նաև նշեք, որ պարոն Հարությունյանը երբ պաշտպանության նախարար է եղել, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության սահմանների վիճակը ինչպիսինն են եղել, եւ համեմատական անցկացնեք, օրինակ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցող նախարարի հետ։ Երկրորդը, ուզում եի հասկանալ ապրիլյան քննիչ հանձնաժողովի վերաբերյալ հարցը ինչեց, բայց պետք է որ դուք տեղյակ լինեիք, որ պատգամավորներից մեկի օգնականը, ով նաև այդ հանձնաժողովի անդամ էր, պատգամավորը, իր օգնականը գրառում էր արել Facebook-ում, խոսելով նրա մասին, որ իր ձեռքին են հայտնվել ինչ-որ փաստաթղթեր, որոնք վերաբերում էին քննիչ հանձնաժողովին։ Մի հատ կուզենայի դրա վերաբերյալ մի բան հայտնեիք։ Պատգամավորի օգնականը ստում է։ Ես եկեք ավարտեմ, ես Քոչարյան, պարոն Քոչարյան, մի վարկյան, պարոն Քոչարյան, պարոն Վարդավանյան, ժամանակն է։ Ես խնդրում եմ մի ժամը տեք, սա որոշ անգամ է։ Նորից պարոն Վարդավանյանի ժամանակը նորից պահեք։ Շատ լավ։ Հաջորդ հարցը, դուք մի քիչ ալի մանրամասն կանդրադառնաք այդ հանգամանքին, եթե ստում է, այ տենց էլ հենց կձևակերպեք։ Մյուս հանգամանքը, դուք մի քանի անգամ նաև կարծես թե ձեր թիմակիցները հատուկ ընդգծելով խոսում էին փաստահավաք խմբի մասին 2008 թվականին, դա եւս շատ հետարքիր հարցադրում է, փաստորեն նախկին իշխանության ժամանակ ձեզ որպես ընդդիմադիր հայացներ ունեցողի վստահվել էր փաստահավաք խմբի աշխատանքում նման ակտիվ մասնակցություն ու հարցը առաջանում, բա դուք չեք ուզում նախաձեռնեք համանման ձևաչափով փաստահավաք խումբ 44-օրյա պատերազմի վերաբերյալ, որտեղ նաև այսօր ձեզ ընդդիմադիր հայացներ ունեցողները կկարողանան ակտիվ մասնակցություն ունենալ։